ուղղորդա տեղի ունենում դեպի Ծիծեռնակաբերդ, որը ներկայացնում է ոչ միայն այն ցավը, որ եղել է, այլ նաև այն պահանջատիրությունը, որը մինչև հիմա կա հայ ժողովրդի մեջ։ Այսպիսով, եթե ունեք ցանկություն միանալ մեր շարքերին, կարող եք հետաքրքրվել, նայել, այստեղ մանրամասնորեն բացատրված է ամենը, ներկայացված է մեր կարգախոսը, զարգեր փալածում են քեզ եւ շատ խրախուսելի կլինի, եթե միանաք մեզ եւ նույնպես լինեք ջահակիր։ Շնորհակալություն։ Իսկ ինչ-որ բնույթ ունի պահանջատիրական թե ուղղակի մասնակցում են պատմության մասին են պատմում։ Ոչ, այս ամենը ոչ միայն պատմական, այլ նաև պահանջատիրական բնույթ է կրում, այսինքն մենք հիշում ենք նաև մեր պատմությունը, բայց չենք հերքում այն եւ փորձում ենք պահպանել եւ ներկայացնում ենք մեր պահանջատիրությունը ոչ միայն մեր երկրի սահմաններում, այլ նաև մեր երկրի սահմաններից դուրս, որ մենք կանք եւ շարունակում ենք այս ամենը։ Շնորհակալություն, անպայման կմիանանք։ Շնորհակալ ենք։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Միուրացիր կոչը առհասարակ իրավիճակին է ուղված, նաև կա կոչ զարգեր փալածում են քեզ, որը պահանջատիրական կոչ է, եւ մենք առհասարակ ինչպես անցած տարիներին, այս տարի եւս Ջահերով երթին ուզում ենք հաղորդել այն նպատակը, որ Ջահերով երթը պահանջատիրական երթ է, Ջահերով երթը սգո սիմվոլ չէ, այլ Ջահերով երթը պայքարի սիմվոլ է։ Իսկ միուրացիրը հիմնականում կրում է ուղղակի իրավիճակից ելնելով բնույթ, թե կոնկրետ ուղղված է անձերի կամ ինչ-որ մարդկանց, ելնելով վերջին շրջանում նաև քաղաքական հայտարարություններից։ Առհասարակ ներկայումս քաղաքական իրավիճակը այնպիսին է, որ ուրացման քաղաքականություն է տարվում մեր պետությունում, իսկ մենք էլ դրա հակառակի դեմ պայքարողներն ենք տարիներ շարունակ եւ շարունակում ենք պայքարել, քանի որ բազմիցս նշել ենք, որ ցեղասպանության հարցը, Արցախյան հարցը մեր համար կարմիր գծեր են, ցեղասպանության հարցը մեր համար վերք է եւ մենք չպիտի թողնենք, որ ուրանալով այդ վերքը սպիանա, մինչեւ պատմական արդարության վերականգնում, մինչեւ մեր վերջնական նպատակների հաղթանակ։ Իրազեկման ակցիայի նպատակն է հանրությանը ծանոթացնել ապրիլի 23-ին Հանրապետության հրապարակից 19:15-ին մեկնարկվող ջահերթի մասին եւ մեր կոչն է մեր հայրենակիցներին միանալ ջահերթին, քանզի սա արդար պահանջատիրության երթ է, սա սովորական երթ չէ, սա մեր արդարացի իրավունքների արդար հատուցման ուղղված երթ է։ Միուրացիր ուղղված է բոլոր այն ուժերին, ովքեր մոռանում են պատմական իրողությունը, իսկ ուրացումը դա հանգեցնում է նորանոր հանցագործությունների։ 1915 թվականի հայոց ցեղասպանության ուրացումը հանգեցրեց բազում հանցագործությունների, իսկ 2023 թվականին Արցախում կատարվածը հենց հայոց ցեղասպանության ուրացման հետևանքն է։ Ապրիլի 23-ին 19:15 Հանրապետության հրապարակ։ Մեր ակցիայի հիմնական նպատակը քաղաքացիներին իրազեկելն է Ջահերով երթի մասին։ Ցույց տալ բոլորին տեղեկացնել, թե ինչ է տեղի ունենալու ապրիլի 23-ին, որպեսզի ավելի շատ մարդիկ ներգրավեն, իսկ մեր հիմնական նպատակը այն է, որ մենք աշխարհին ցույց տանք, որ հայերի պահանջատիրությունը դեռ չի մարել, մենք չենք մոռացել ոչինչ եւ շարունակելու ենք մեր պայքարը այնքան ժամանակ, մինչեւ չհասնենք մեր հստակ նպատակներին։